տիրոջը օրհնում ենք քեզ մեր ծափերով մեր հայր ընդունի ամեն պատիվ ամեն պաշտամունք ամեն գողություն երկրպագություն Հիսուսի անունով ամեն շատ հրաշալի առիթա որ կողքինի տորնես մի քաղցր խոսք ասես մի գուցե առավոտվանից մեկը չի հասցրել իրան այդ խոսքն ասել եղի առաջին ամեցեք աստված օրհնի ձեզ սիրելի եղբայրներ սիրելի քույրեր խաղաղություն ձեզ օրհնություն ձեզ բարի լույս բարի օր Ինչպես շատերը տեղյակ են, որ ես հին հոգեգալստական եմ, իսկ հին հոգեգալ, եթե հին հոգեգալստական ես, դա շատ երկար է, շատ նադոլգա։ Իրականում չգիտեմ, դուք հասկանում եք ինչ է տեղի ունենում, համենայն դեպս որոշ բաներ կան, որ տողատակին պետք է կարդակ։ Երեկ ես ասեցի Բագրատ եղբայրը, որ ինձ շատ գովեց, ասում եմ, դե Ես ուղղակի Աստծո ծառա եմ, համեստ Աստծո ծառա եմ։ Հետո ասում էի, իսկ խայծը որտեղ է։ Էս ինչու է գողը։ Հետո մտածելուց հետո, չգիտեմ, թույլ տալիս եք, չես ենց սկսեմ։ Մտածելուց հետո հասկացա, որ ինչ է ուզում ասի Բագրատ եղբայրը։ Ասում է Ռուբիկ եղբայր, չմոռանաս ով ես, կարգին կարոզի։ Փորձեմ, փորձեմ։ Այստեղ ես հարազատ դեմքեր եմ տեսնում, որոնք երեկել էին այստեղ, սրա հետ կապված հիշեցի մի պատմություն։ Հիմա նույն մարդկանց առաջ երկրորդ պատգամը, նույն պատգամը փոխանցելը, թեկուզ երեկ ես խնդրեցի ասի, կարելի է փոխեմ պատգամը, ասեցին չէ, այս պատգամը թողեն չի նաև վաղը։ Հիշեցի մի պատմություն, մի մենաստան, որ միջնադարում կար, մի նոր միաբանը ուզում միանա այդ մենաստանին։ Մենաստանում կարգ է լինում, որ ամեն նոր միաբան որոշակի ժամանակ հետո պետք է խոսք խոսի և դա լինի իր մուտքի արտոնագիրը կամ մուտքի հնարավորությունը։ Որոշակի ժամանակ հետո մենաստանի գլխավոր միաբանը հարցնում է, ասում է, դու արդեն երկար ժամանակ ես այստեղ, երկար ժամանակ ես այստեղ, եւ ժամանակն է, որ դու քո խոսքով հանդես կաս եւ միանաս այս միաբանությանը։ Սա շատ է խնդրում, որ եթե կարելի է ինձ բացառություն անեք, ասում է, ոչ, բացառություն չի կարող լինել։ Վերջապես գալիս է նշանակված օրը, բարձրանում է այս նոր միաբանը, նայելով միաբաններին հարցնում է, ասում է, դու գիտեք ինչի մասին պետք է քարոզեմ։ Եվ բոլորը պատասխանում են, ոչ, ասում է, ես էլ չգիտեմ, ու նստում է, կանչում է այդ պատասխանատուն, ասում է, չեղավ, այսպես չեղավ, դու անպայման կամ պետք է խոսես կամ լքես մենաստանը, վաղը նորից, քո հերթն է, հաջորդ օրը բարձրանում է, ասում է, դու գիտեք, ես ինչի մասին պետք է խոսեմ, բոլորը մտածում են, դերեք ասեցինք, չէ, ասավ ես էլ հիմա ասենք հա, որ քարոզի, Բոլորն ասում են այո, ասում են դե որ գիտեք, էլ ինչ կարոզեն։ Նորից արդեն վերջի զգուշացումն է տալիս այդ առաջնորդն ու ասում է, սա քո վերջի հնարավորությունն է, կամ պիտի խոսես, կամ էլ թողես Մենաստանը։ Երրորդ օրն է, գալիս է ամբիոնի մոտ, հարցնում է, սիրելի միաբան եղբայրներ, դուք գիտեք, թե ես ինչի մասին այսօր պիտի կարոզեմ։ Մի մասը մտածում ասենք ոչ, մի մասը մտածում ասենք այո, որ այս մարդը մանյովրելու տեղ չունենա։ Մի մասն ասում է ոչ, չգիտենք, այդ մի մասն ասում է այո, գիտենք։ Ասում է դե ուրեմն ովքեր գիտեն, թող քարոզեն նրանց, ովքեր չգիտեն։ Հիմա սիրելի եղբայրներ, անեիք էլի այս բանը։ Ինչու՞ ես նորից կանչեցի։
Լավ։ Ամերիկացիները մի անեկդոտ են պատմում, բայց քանի որ ես դեռ չեմ սովորի անեկդոտներ, դրա համար այսպիսի պատմություններ են պատմում։ Փառք Տիրոջ այսօրվա համար։ Ամեն։ Շնորհակալ եմ, սրտան շնորհակալ եմ Բագրատ եղբայր ջան հրավերի համար։ Իսկապես դուք չեք չափազանցնում, ես փորձում եմ ինձ խոնար պահել, թե որքան է ստացվում։ Ես խոնար չեմ ծնվել, նրանք ովքեր երիտասարդ ժամանակ, թեկուզ շատ երիտասարդ ժամանակ եմ ես հովիվ եղել 23 տարեկանից, անգամեն ժամանակ, եթե ինձ ծանոթ լինեին, հետո հիմա կասեին, որ իսկապես համեմատելու չի, Աստված փոխել է ինձ, Աստված փոխում է բոլորին։ Եթե այստեղ մարդիկ կան, որոնք դեռ պայքարում են իրենց բնավորության, իրենց փոփոխության համար, ձեզ համար հույս կա, ասեմ։ Ինձ տեսեք ու հավատացեք, ձեզ համար հույս կա։ Ամեն։ Ամեն։ Սիրելի քույրեր եղբայրներ, պետք է սիրտս բացեմ, ես չեմ պատգամ չեմ փոխանցել, ուղղակի սիրտս եմ բացել։ Ես հասկացել եմ հիմա, որ ամենալավ կերպը անկեղծ մարդկանց հետ զրուցելն է, քո սիրտը նրանց առաջ բացելը։ Մարդիկ հասկանում են, մարդիկ գնահատում են անկեղծությունը։ Չես կարող մարդկանց խաբել։ Մանավանդ այսքան ինֆորմացիայի ժամանակներում դու մարդկան չես կարող խաբել։ Մարդիկ շատ լավ շոշափում են, հասկանում են ով է խոսում եւ ինչ է խոսում։ Եվ մենք փոխված շատ վատն ենք։ Եթե հանկարծ մեկը իմ ասածը լուրջ չի ընդունում, ասեմ ձեզ, քանի դեռ դու լուրջ չես ուզում, որ փոխվես, դու չես հասկանում, թե որքան վատն ես դու։ Երբ լուրջ որոշում ես, որ պիտի փոխվես, հո, հաջորդ օրը տեսնում ես ավելի վատն ես, ու հասկանում ես, թե լուրջ բանի հետ գործում ես, եւ դու չես կարող քեզ փոխել։ Ով ինձ հասկացավ, թող թափարի ձեռքը։ Կա մեկը, որ կարող է քեզ փոխել։ Փառք նրան, որ կարող է մեզ փոխել։ Հալելույա։ Այսօրվա պատգամի վերնագիրը ինչպես երեք էր, չի փոխվել։ Չի կարող կամ անհնար է, որ գրքերը եղծվեն։ Անհնար է։ Ունեք գրքեր, թափահարեք, պարծեցեք ձեր գրքով, պարծեցեք։ Իսկ ովքեր չունեն և սովորություն չունեն իրենց հետ իրենց գրքերը բերել, կամ են գործիքները, որոնց մեջ գրքերը կան, նկատի ունեմ ձեր հեռախոսները կամ սմարթֆոններ կամ չգիտեմ ինչպիսի սարքեր, ունեցեք ձեզ հետ, որ բացեք ու կարդակ։ Դուք էստեղ որպես ազատ ունկնդիրներ չեք մասնակցում, դուք ընտանիքի անդամ եք։ Ամեն։ Օրհնյալ լինի Տիրոջ անունը եւ Տիրոջ տունը։ Իմ սիրելի քույրեր եղբայրներ, ես գոնե որպես քրիստոնեության մեջ հնաբնակ, քրիստոնեության տրանսֆորմացիան դեպի բացական ուղություն, գնալով ու գնալով ավելի սրությամբ տեսնում եմ եւ սիրտս ցավում է դրա համար, եւ մեզ պարզել է պետք, թե ինչն է դրա պատճառը։ Եվ հիմա այսօր ես այդ պատճառներից գոնե մեկի, երկուսի մասին կամ գլխավոր պատճառներից մեկի մասին պիտի խոսեմ։ Եվ դրա հետ կապված էլի մի պատմություն, ես շատ եմ սիրում կարդալ, եւ եթե շատ ես կարդում, շատ բաներ ես հանդիպում, եւ երբ որ ես լավ բաներ եմ հանդիպում գրքի մեջ, գրքերի մեջ կամ իմ ուսումնասիրության այդ օբյեկտների մեջ, ես գրի եմ առնում, շատերը մոռանում եմ, որովհետեւ տարիքի հետ շատ բան ես մոռանում, բայց որոշները հիշում ես։ Հիշեցի նորից մի պատմություն, 4 ուսանող, համասարանի ուսանողներ Ամերիկայում, որ Նյու Յորքի շատ հեռու չեն լինում, որոշում են կիրակի, շաբաթ կիրակի օրերը, հանգստի օրերը անցկացնել Նյու Յորքում։ Գնում են ընկերներով, Երևանը շատ լավ է ստացում իրանց քեֆը, երկու շաբթի պիտի հասնեին քննության, կարևոր քննության ու չեն հասցնում։ Դե հիմա պետք է պրոֆեսորի մոտ ինչ-որ կերպ արդարանան, ու համարձակ այդ ուսանողներից մոտենում է պրոֆեսորին, ասում է, գիտեք, շատ էինք ուզում մենք հասնել, մենք պատրաստվածել էինք, բայց ուղղակի չկարողացանք, որովհետև ճանապարհին մեր մեքենայի անիվը փչացավ, եւ մենք շատ երկար գիշեր էր, որովհետեւ չկարողացանք զանգահարել եւ այլն եւ այլն, չկարողացանք, որպեսզի վերանորոգենք անիվը ու գանք։ Եթե կարելի է, թույլ տվեք մենք
քննությունը վաղը կամ նիսորը երբ ձեզ հարմարա Պրոֆեսորն ասում է խնդիր չի շատ փորձված պրոֆեսոր է լինում Գիտեք երբ որ ամերիկացիներն ասում են no problem այդ նշանակում է մեծ problem կա ասում է եկեք վաղը գալիս են հաջորդ առավոտյան ասում է մի պայման ունեմ ամեն մեկդ մի առանցին սենյակում պետք է նստեք Նստում են ամեն մեկ առանցին սենյակում, պրոֆեսորը երկու հարց է կազմած դինում։ Մեկը, շատ հանգիստ հարց այդ առարկայից, շատ հանգիստ, ընդամենը մեկ բար։ Երկրորդը, 99 բար։ Հարցը հետևյալն է. Որ անիվը։ Հիմա մենք պիտի պարզենք, մեր որ անիվն է փչացած։ Ինչ որ անիվ է փչացել։ Եվ ես պարզ, վերնագրից դուք հասկացաք, անհնար է, Հիսուսն հայտարարեց, անհնար է, որ գրվածքը եղծվի, կամ քանդվի, կամ փոխվի, կամ ջնջվի։ Մի մարդ գրում է իր գրքում, Եթե բոլոր աստվածաշունչների փոշին միանգամից թափահարեն կամ թափտան աշխարհում այնպիսի մի փոշու ամպ կբարձրանա որ կարող ավելի մեծ լինի քան ատոմային ռումբի պայթունից բարձրացած փոշու ամպը Վերջի անգամ քո աստվածաշունչի վրա այդ փոշին երբ ես մաքրել չեմ կծում ուղղակի հարցնում եմ ինչ որ մեկը պետքա մտածի այդ մասին անպայման պետքա մտածի որովհետև ինչպես տեսնում եք ես իմ առաջի երիտասարդությունը չեմ ապրում որպեսի չգնահատեմ այն թանկ ժամանակը որ աստված տվել է ինձ որ դեռ անցկացնեմ այս երկրի վրա եւ դրա համար ժամանակը ես գնահատում եմ ու ձերքիս հետ նաև որոշ բաներ եմ անում եւ այդ որոշ բաներ անելուց հին ժամանակի հիմնական մասը կորցնում եմ հետո չեմ հասցնում պատգամս պատրաստեմ հաջորդ անգամ մտածում եմ այլ այդ բաներ չեմ անելու անմիջապես անցնելու եմ պատգամին բայց էլի նորից անում եմ անցնեմ պատգամին հուդա առաքյալի թուղթը 3/4 համարները պիտի կարդա Սիրելիներ, ամեն ջանք թափեցի, որ ձեզ մեր ընդհանուր փրկության մասին գրեմ, հարկ եղավ, որ գրեմ ձեզ ու խնդրեմ, որ պայքարեք մեկընդմիշտ սուրբերին ավանդված հավատի համար, որովհետև սողոսկեցին ձեր մեջ ոմանք, որոնք վաղուց սահմանված էին սույն դատաստանի համար, ամբարիշներ, որոնք մեր Աստծո շնորհ անառակության վերածեցին, եւ ուրանում են այն միակ իշխանին, Եվ մեր տիրոջը Հիսուս Քրիստոսին։ Հուդան մի թուղթ է գրել, բայց այնքան խորը բովանդակությամբ, այնքան հարուստ եւ այնքան սովորելու նյութերով, խոսքերով հարուստ, ասում է ամեն ջանք արեցի, որ գրեմ ձեզ, որ դուք պայքարեք ձեր հավատի համար, որ մեկ անգամ եւ ընդմիշտ ավանդվել է ձեզ այս գրքի մասին է խոսում ուզում եմ հարցնեմ դու ինչպես պիտի այստեղի արժեքների մասին պայքարես եթե չգիտես ինչ այստեղ գրված ես չգիտեմ քանիսդ կա ներողություն ես այնպես չի որ ես գիտեմ որ լուրջ եկեղեցում եմ ես այնպես գիտեմ որ այս ամբիոնի շատ լուրջ եւ սուրբ մարդիկ են սովորեցնում եւ Այս առաջի շարքի մարդիկ, որոնք էստեղ նստած են, ինձանից անհամեմատ ավելի ճկուն միտք ունեն, ավելի խորը իմաստություն ունեն, շատ էլ ինձ գովում են, բայց իրանք ավելի մեծ թե աստվածաբաններ են, թե հոգևոր մարդիկ։ Ես գիտեմ, որ լուրջ մարդկանց հետ եմ խոսում, բայց հարցնեմ քեզ, սկզբից մինչև վերջ, կարդացել ես աստվածաշունչը։ Ամեն օր կարդում ես աստվածաշունչը։
առանց աստվածաշնչ չի կարողանում ես օրը անցկացնել Էստեղից ամեն բան ծրվում Հայտնաբերել ենք որ անիվն է Հայտնաբերել ենք Այստեղից ամեն բան կամ կառուցվում կամ ծրվում Դրա համար եղեք ինձ հետ Ես գիտեմ որ ինձ դժվարությամբ տրվում առաջ գնալը բայց համենայն դեպս պիտի փորձենք առաջ գնալ Ես ուզում եմ Լյութերից մի միտք կարդալ որը մտածելու առիթ է տալիս Ես մեջ եմ բերում հենց հիմա Լյութերին Ես Աստծո հետ ուխտ եմ արել որ նա ինձ չտա ոչ տեսիլք ոչ երազներ անգամ հրեշտակ չուղարկի ինձ մոտ Ես ամբողջովին բավարարված եմ Սուրբ գրքի պատգամով, որն ինձ առատորեն սովորեցնում է ամեն բան, ինչ որ ինձ պետք է իմանալ, ինչպես այս կյանքի, այնպես էլ գալիքի մասին։ Քանիստ եք ուզում հրեշտակ տեսնեք։ Ես ուզում եմ։ Քանիստ եք ուզում, որ Աստված տեսիլք տա ձեզ։ Ես ուզում եմ։ Հավանաբար Լյութերն էլ էր ուզում։ Բայց ասում ես ուխտ եմ արել, մի ուղարկի, ոչ հեշտակ, ոչ տեսիլք տուր, ոչ հայտնություն, ինձ թափ միտք տուր, որ այստեղից դուրս չգամ, թող սա դառնա իմ հիմքը, ես չեմ կարծում, որ բոլոր մարդիկ հավատացյալները հեշտակներ տեսնում են, եթե ուզում եք հաշվեք 62 թվականից մենք ընտանիքով դարձել ենք քրիստոնյա, Արդեն պատկերացրեք թե քանի տարի 60-ին մոտենում եմ բայց ես դեռ հրեշտակ չեմ տեսել արդյոք ես փրկված չեմ հնարավոր է դու ամբողջ կյանքումդ հրեշտակ չտեսնես ոչ էլ տեսիլք տեսնես բայց գոհություն Աստծո այս գիրքը ունես այս գիրքը ունես ամբողջ աստվածաշունչը այ ամբողջ գիրքը աստվածաշունչը եւ օգտակար հոգևոր շինության համար Սիրելի իմ քույրեր, սիրելի եղբայրներ, ես ասեցի, ուղղակի սիրտս պիտի բացեմ։ Եթե քարոզ չստացվի ոչինչ, ինձանից հետո շատ հրաշալի մարդիկ կան այստեղ, կքարոզեն, կլրացնեն իմ պակասը, բայց ես ինչ որ բան ուզում եմ ասել։ Մենք ամենքս, որ այստեղ ենք, մի օր ծնվել ենք։ Կա այստեղ մեկը, որ դեռ չի ծնվել։ Ներեք իմ անմտությանը։ Եվ մենք պիտի ապրենք, ուզենք թե չուզենք։ Լավ չհասկացա Ռուբիկ եղբայր, այսինքն ինչ դու ընդունում ես, դու ասում ես, որ եթե մեկն ուզենա չափրի չի կարող, հա, չի կարող, ինքնասպան կլինի, միևնույն է, ինքը կարող է մարմինը սպանի, բայց հոգին հավերժական է, ամեն, դու պիտի ապրես, հավիտյա, եթե դու ծնվել ես, ես վստահ եմ, որ բոլորը ծնվել եք, մի օր պիտի մեռնեք, Ամեն, տա աստված օրերիցդ կշտացած գնաս ես երկրից, բայց հետ օրը կգամի օր, թող լինի 100 տարեկանում, եթե շատ ես ուզում թող 150 տարի աստված կես տա, ես ժլատ չեմ, իմ կողմից ես տարս եմ, բայց աստված պիտի տա, բայց միևնույն է, այդ 120 տարին էլ կապրես, 150 տարին էլ մի օր կվերջանա, եւ դու մի օր պիտի մեռնես Սա փաստ է, ուզես թե չուզես։ Ոմանք չեն ուզում մահվան մասին լսեն։ Հանկարծ երբ որ մահվան մասին խոսակցություն ալ իմաստուն, ամանը մի խոսա։ Բայց միևնույն է, դա տեղի է ունենալու, ավելի լավ է պատրաստ լինես այդ օրվան։ Եվ երրորդ անխուսափելի բանը, որ բոլոր արարածներին պատահում է, մահվանից հետո դատաստանն է։ Բոլորս կանգնելու ենք։ Հիսուս փրկիչը մի օր պիտի դատի կենթանի եղողներին եւ մեռելներին։ Օրհնյալ լինի նրա անունը։ Ալելույա, եւ հնարավոր չի, որ գիրքը, որ խոսքը եղծանվի, հնարավոր չի, անհնար է, ալելույա. Մենք գիտենք մեր հավատքը որտեղից է սկսվում, ջանքարեք նեղ դռնով ներս մտնել, ամեն, ես գիտեմ, այսօր
շատ պոպուլյար չի, շատ մոդայի մոդայիկ չի։ Ես էլ քանի որ ինձ համար մոդան արդեն հետևում ամնացել ոչ մոդայիկ բաներ եմ խոսում։ Առանց այդ դռնից ներս մտնելու, առանց ջանքանելու ոչ ոք չի կարող մտնել։ Ոմանք են կարծիքին են, որ իրանց կյանքը, ես անգամ մի ժամանակ մեկ լուրջ մարդուց լսեցի, ասավ ես անհավատների չեմ տարբերվում, իրանց նման հագնվում եմ, իրանց նման մեքենա եմ քշում, վերջը, եւ իրանց մեջ ես կարողանում եմ Աստծո խոսք խոսել։ Միգուցե այդքան բան կարողանաս անել, բայց թե քո խոսքը ինչ ազդեցություն կունենա նրանց վրա, այստեղ մեծ կասկած ունեմ։ Ես ես վերջերում ավելի շատ հրեա ժողովրդի պատմությունը, պատմական իրադարձություններն եմ ուսումնասիրում եւ ուղղակի ես զարմանում եմ։ Հրեա ժողովրդի պատմության ամբողջ ընթացքում եւ ծվրված են եղել ամբողջ աշխարհով եւ հալածանք են կրել։ Ես ուզում եի հասկանալ, չէին կարող այնպես անել, որ հալածանք չկրեն։ Հետո հասկացա մի կարեւոր բան։ Նրանք ուր որ եղել են, նրանք եղել են տարբեր բոլորից։ Հերթական անգամ կոտորվել են, հերթական անգամ սպանվել են, հերթական անգամ դաժան իրականության են հանդիպել, բայց միևնույն է իրենք տարբերվել են ուրիշներից։ Դու ուրիշ պետք է լինես։ Տերը քեզ կանչել է, որ դու լինես ուրիշ։ Երբ որ կա խավար եւ խավարի մեջ լույս, լույսը խավարի մեջ ուրիշ է։ Լույսը խավարի հետ չի խառնվում։ Երբեք լույսը չի կարող խավարի հետ խառնվել։ Անհնար է։ Ամեն։ Որքան ես տարբեր, խնդրեմ։ Այդ հարցերը ես օդի մեջ կախում եմ, որ հետագայում դու այդ օդի կախված հարցերին անդրադառնաս եւս ու եւս։ Դրա համար եմ հարցնում, գրքեր ունեք։ Եվ լավ կլինի, որ այդ գրքերի մեջ նաեւ մի հարմար տեղ, մի քանի փոքրիկ թերթիկներ լինեն եւ մի հատ էլ փոքր մատիտ, որ գրես։ Որովհետեւ ես հիշում եմ տարիներ առաջ, երբ որ Արգենտինայի, այս տարիներ, որ ասում եմ 30 տարի առաջ, Արգենտինայի եղբայրները, որ նոր սահմանները բացվեց, կարող էին գալ, եկան եւ այստեղ կոնֆերանսներ դրեցին, եւ տեսան, որ մենք հոգեգալստականներս ոչ գիրք ենք տանում հետներս, ոչ էլ գրում ենք, եւ իրանք կամ հորինեցին, կամ էլ ծանոթ էին, այսպիսի մի իմաստուն բան ասեցին, աֆորիզմի նման։ Ամենակարճ մատիտը ամենաերկար հիշողությունից երկար է։ Մեզ դաս տվեցին։ Այսինքն, պահեք գրիչ, պահեք թուղթ, գրեք, որովհետև կարող է մի բան, հիմա դու լսում ես, որ կուզենայիր, որ վաղը հիշեիր, վաղը կուզենաս քչփորես հիշողությունդ։ Եթե իմ տարիքում ես, հաստատ չես գտնի։ Երիտասարդները միգուցե գտնեն։ Աստված հոգ է տարել, որ դու լսես այն, ինչ որ այսօր պիտի լսես։ Հիսուսն ասում էր, ես եմ աշխարհի լույսը, եթե մեկն իմ հետևից գա, խավարի մեջ չի մնա։ Դուք գիտեք, որ Հիսուսից բացի ուրիշ լույս չկա։ Չկա, Հիսուսն ասում էր, ես եմ ճանապարհը, ճշմարտությունը և կյանքը։ Ոչ ոք չի կարող հոր մոտ գնալ առանց ինձ։ Ոչ ոք, ոչ ոք, ոչ ոք չի հաջողվել և չի հաջողվելու։ Փառք Տիրոջը, որ այս ճշմարտությունները մեզ այսօր Տերը հայտնելը։ Եվ հիմա ես մի սոցհարցման, սոցուսումնասիրության արդյունքների մասին պետք է խոսեմ։ Մոտավորապես 10 տարի առաջ, մոտավորապես, ես հստակ չգիտեմ, որովհետև գիրքը, որ ես կարդացել եմ, մոտավորապես 5 տարի կամ 7 տարի առաջ եմ կարդացել, թե այդ գիրքն էլ երբ է գրվել, չգիտեմ, այդ գրքից գիտեմ։ Մոտավորապես 10 տարի առաջ Ջորջ Բառնա, այսպիսի հայտնի սոցհարցումների կենտրոն կա, կամ հետազոտությունների գործակալություն Ամերիկայում, ուսումնասիրություն է անցկացնում տարբեր կրոնական կազմակերպությունների եւ տարբեր կրոնների ներկայացուցիչների միջեւ։ Միակ հարցս են ուղղում բոլորին։ Հարցախույզի հարցը հետեւյալն է. Դուք հավատո՞ւմ եք, որ ձեր կրոնն է միակ ճանապարհը, որ երկինք է տանում։ Եվ մնացած կրոնների պատասխանը ինձ չի հետարկրում, ինձ հետարկրում է իմ կրոնի, իմ նման հավատացողների պատասխանը։ Հարցված 100 ավետարանական քրիստոնյաներից 57-ը պատասխանում է ոչ։
Ես չգիտեմ ինչու են դա անում։ Բայց դու վստահ ես, որ քո հավատքն է ճիշտ երկինք տանող։ Ինչու չես փնտրում ու գտնես այն ճիշտը, որ երկինք գնաս։ Ես ոչ միայն փնտրել եմ, ոչ միայն գտել եմ, այլ այդ ճանապարհով հաստատ ու վստահ գնում եմ երկինք։ Իմ ճանապարհը լույս է, որովհետև ինձանից առաջ գնացողը Հիսուսն է։ Եվ ես գիտեմ, առանց Հիսուսի երկինք գնալ չկա։ Ես եմ դուռը, եթե մեկ այդ դռնով ներս մտնի, կգտնի կյանք։ Ամեն։ Մենք մեր հավատալիքներից եւ մեր հավատալիքների հիմքերից պիտի չհրաժարվենք երբեք ոչ մի պայմանում։ Ես հավատում եմ։ Դեռ առաջի քրիստոնյաները հարկ համարեցին առաքյալները գրեն այս գիրքը առաջի դարում։ Առաջի դարում գրվեց ավետարանը։ Իսկ այնուհետև, երբ որ որոշակի ժամանակ հետո արդեն ավետարանի ճշմարտությունները սկսվեց տարբեր կերպ մեկնաբանվել, անհրաժեշտություն համարվեց արդեն երրորդ դարում, որ տեզերական համաժողովներ կազմակերպեն եւ ճշտեն եւ ամրագրեն ու վարդապետական հիմքերը դնեն մեզ հասած Նիկիայի հանգանակը, Քաղկեդոնի հանգանակը։ Շատերը ծանոթ եք, ես ժամանակ չունեմ դրանց մասին խոսելու, բայց ինչու է անհրաժեշտ եղել, որովհետև կարդացել են Հուդայի գիրքը, Հուդան ասել է, ո՜, մեր Հուդա եղբայրը երկու դար, ընդամենը 200 տարի առաջ գրում էր, գրում եմ ձեզ այս կարևոր թուղթը, շատ ջանք արեցի, որ գրեմ, միգուցե հնարավորություն չունեի, միգուցե ցանկություն չունեի, բայց սա գրեցի, որ ձեզ հորդորեմ, որ պաշտպանեք ձեր հավատքը, պայքարեք ձեր հավատքի համար, պատերազմեք ձեր հավատքի համար, մեռնեք, բայց չզիջեք ձեր հավատքի որևէ կերպ։ Ամեն։ Քրիստոնյությունն էսպես է մեզ հասել։ Եթե մեր նախնիները այսպես չապրեին, քրիստոնյությունը մեզ չեր հասնի։ Եթե մեր հայրերը, մեր նախնիները գաղտի ժամանակ իրենց ունեցվածքը չթողեին եւ երկու փուտանոց ավետարանը չկիսեին ու բերեին, այստեղ ավետարանը մեզ չեր հասնի։ Ես հիշում եմ ժամանակին, որ մենք գրքեր էինք առնում, ես խոսում եմ 70-ականների, 60-ականների մասին, գիտեք որտեղից էին գրքեր ճարում։ Կարծում եք գրախանութներում վաճառում էին, կամ սահմանները բացեր, որ մեկը բերեր, կամ այստեղ թույլ տային տպելու, այդպիսի բան չկար։ Փնտրում էինք նորադարձների, հայրենադարձներին ավելի ճիշտ, հայրենադարձների տներն էինք փնտրում, հարցնում էինք, դե մենք կարանք գտնել որտեղ ով ապրում, և դռները թակում էինք, մեզ հետարքրում աստվածաշունչ, կարող է մեկ հատ ավել ունենաք։ Եվ այդպես մենք ձեռք էինք բերում։ Եվ գիտեք, երբեմն հանդիպում էինք բանի, որ լացը ուղակի չէինք կարողանում զսպել։ Մարդն իր հետ բերել էր իր միակ աստվածաշունչը, բայց հասել էր այստեղ ու այս կոմունիստական անհավատության իրականության մեջ հասկացել էին, որ այստեղ այդ իրենց պետք չի, և վաճառում էին իրենց աստվածաշունչը։ Ես իմ աստվածաշնչերից մեկը, որ կամ 60-ականի վերջում, կամ 70-ականի սկզբներում եմ ձեռք բերել այդ ճանապարով, ձեր սիրելի հովիվը, որ իմ սիրելի ընկերն է, իրեն նվիրեցի, որպես պատմության առհավատ չէ, որ դա տեղյա ունեցել։ Ես զարմանում էի, մարդիկ այսքան տեղ բերել են իրենց աստվածաշունչը, վերջինը, որովհետև երբեմն պատահում էր, գնում էինք, ասում էին, դե ես մեկն ես, այլ իմնա, հետո գիտեինք, որ եթե թանկին առաջարկի, դա էլ կվաճառվի։ Մենք այդպես ձեռք էինք բերում։ Առաջի աստվածաշունչը, որ ես ձեռք բերեցի, 100 ռուբլուց ավելի էր։ 100 ռուբլին այն ժամանակ 2 ամսվա աշխատավարձ էր, գոնե հավաքարարների կամ բանվորների համար մի լավ ամսվա աշխատավարձ էր, 60-ական թվականների մասին եմ խոսում։
իմ սիրելի քույրեր եղբայրներ, Հիսուս հայտարարեց, անհնար է, անհնար է, որ գիրքը եղծվի։ Հիսուս հայտարարեց, որ երկինք եւ երկիր կանցնի, բայց իմ ասած խոսքերից մի կետ եւ մի նշանագիր չի անցնի, բոլորը պիտի կատարվի։ Շատ լուրջ վերաբերվեք այս գրքին, անչափ լուրջ, սա կյանքից թանկ է։ Ինչպես կարելի է լսել Հիսուսին, որ ասում էր, ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը։ Ինչպես կարելի է լսել, ես եմ դուռը, եթե մեկ այստեղով մտնի, կյանք գտնի։ Ինչպես կարելի է լսել, թե ոչ ոք չի կարող հոր մոտ գնալ առանց ինձ, ու հետո եթե մեկը հարցնի, թե դու հավատում ես, որ քո կրոնն է միակ ճիշտ երկինք տանող կրոնը ու ճանապարհը, եւ դու պատասխանես, չգիտեմ, կամ միգուցե ոչ։ Ինչպես կարելի է դա տեղի ունենալ, որտեղ է ծրվել, որտեղ է, այստեղից։ Առաքյալների համար մեծագույն բանը եղել է ջատագովությունը, ջատագովությունը։ Գիտեք ինչ է ջատագովությունը, ռուսերեն բառը, որ ապոլոգետիկա է կոչվում, ապոլոգետներ են եղել, ջատագովներ, որ իրենց հավատքն են շրջել ու իրենց հավատքի հիմնասյուներն են հաստատել։ Եվ ես չեմ պատկերացնում, որ այսքան տարի հետո, երբ որ քանդվեց սահմանները, քանդվեց, բացվեց բոլոր մեր շուրջը եղող սահմանները, եւ մենք կարող ենք եւ գնալ, եւ մեզ մոտ կարող են գալ, այսքան տարի հետո անհրաժեշտություն պիտի լինի, որ ինպես մեկը կանգնի ինչ-որ մի եկեղեցում և ջատագովություն անի, ավետարանի ջատագովություն։ Գիտեք, իմ սիրելի քույրեր եղբայրներ, եթե դու 40-ից գոնե 45 տարի քարոզում ես և 40 տարուց ավելի հովիվ ես, համենայն դեպս դու գիտես, դու կարող ես շոշափել, զգալ, ժողովրդի են զգայրանները, չգիտեմ, են կետերը, որտեղ, որոնք ծափ են առաջացնում, որոնք զգացմունք են առաջացնում, որոնք ժպիտներ են առաջացնում, որոնք փայլող աչքեր են առաջացնում։ Բայց հիմա ես այդ բոլորը իմանալով հանդերձ մի բան եմ ընտրել, որ լուրջ կամ մի քիչ նենց հարցախույս հայացքով, ոնց որ երբ որ Արիսպագոսում Պողոսը քարոզում էր, հույներն ու ուրադիր լսում էին, ասում էին, տեսնես այս ծաղկաքաղը ի՞նչ է ասում, հասկանում եք ինչ ասում այս ծաղկաքաղը։ Ջատագովում է իր հավատքը, իր ուսմունքը։ Իմ սիրելի քույրեր եղբայրներ, ուզում եմ անտիկ փիլիսոփաներից մի բան մեջ բերել, որ դեռ 2000 տարուց ավելի առաջ մեզ է հասել մի տեսություն, որը կոչվում է հակադրության օրենք կամ հակադրության տեսություն։ Ըստ այդ տեսության, երկու իրարամերժ կամ երկու սկզբունքորեն իրարից տարբեր միտք կամ տեսակետ միևնույն ժամանակ ճիշտ լինել չի կարող, անհնար է։ Նրանք, ովքեր փիլիսոփայություն ուսումնասիրել են, սրան անպայման հանդիպած պիտի լինեն անգամ աշխարհի բուհերից, որովհետև սա փիլիսոփայության հիմնասյուներից մեկն է։ Ինչպես կարող է երկու ճշմարտություն միևնույն ժամանակ ճիշտ լինի, իրարից տարբեր։ Ով կարող ասի, մածունը սև է, թե սպիտակ։ Կարող է մի օր սև լինի, մի օր սպիտակ։ Կարող է սև կովը սև մածունը տալի, սպիտակ կովը սպիտակ։ Անհնար է, անհնար է։ Հիսուս պնդեց, որ նույն աղբյուրից երկու տեսակ ջուր չի կարող բխել։ Հակոբոսն էլ հարցնում է, ասում է, մի օր լեզվովդ Աստծուն ես օրհնում, մի օր ընկերոջը տանիձում, չի կարելի, այդպիսի բան հնարավոր չէ, մի արեք, դու քրիստոնյության հիմքն եք սասանում։ Ամեն, փառք Տիրոջ այսօրվա համար, փառք Տիրոջը, որ դուք ինձ հանդուրժում եք, միևնույն է, իմ ճակատը պինդ է։ Ես իմ ճանապարհը կյանքում ճակատով բացել եմ, շատ ճանապարհներ, օրհնյալ լինի Աստված, որ պինդ ճակատ է տվել։
Մարգարեին ասում էր քո ճակատը գայլախազի ճակատից գայլախազից ամուր է մտածնելու ճակատով խփելու ես ու կոտրելու ես ապարաժներ դա իր խոսքն է որ մեզ դարձնում է ամիր ամուր կոփված կայացած Փառք Տիրոջ այդ խոսքի համար օրդնյալ լինի նա Մենք պիտի չվախենանք մեր հավատքը դավանենք ամենտեղ Ամեն տեղ Հիսուսն ասում էր, եթե մեկը, օհ, Երանի մի քիչ մեր ակաժները բացենք ու Հիսուսին լսենք, ինչու էր Հիսուսն այսպեսի կտրուկ խոսք օգտագործում։ Եթե մեկը դավանի, ամաչի ինձ դավանել այս չար ու շնացող ազգի մեջ։ Ես գիտեմ, որովհետև գիտեմ, եթե 40 տարի հովիվ լինես, 40,000 մարդու հետ զրուցած կլինես, խորհուրդ տված կամ լսած եւ վերջը։ Տղամարդիկ երբ որ առանցին հանդիպում են, տղամարդիկ այնտեղ են սկսում գլուխ գովալ, թե իրանք ինչ հերոս են։ Ես նկատի ունեմ աշխարհի տղամարդիկ։ Պակաս հերոսներ չեն ձևացնում իրենց նաեւ աշխարհի կանայք, թե քանի տղա է իրանց հետևից սփռացել։ Ներեցեք, ներեցեք։ Իսկ մենք, որ Սրբության ջատագովներ ենք։ Պիտի ամաչենք մեր սրբությունից։ Ոչ։ Սուրբ ես, հա՞, մեր հետ չես խառնվում։ Արի լուրջ պատասխանեմ, այո։ Էդ ի՞նչ կերար, որ սուրբ դարձար։ Իմ անձը առանձնացրեցի Աստծուն պատկանելու համար։ Ես Աստծունն եմ եւ Աստված իմն է։ Դրա համար եմ ես սուրբ եմ։ Մենք իրավունք չունենք մենք մեր սուրբ արժեքները էժան գնով տոնավաճառի նման վաճառենք մենք պատրաստ պիտի լինենք մեր կյանքը դնելու մեր դավանած արժեքների համար մեր ուսմունքի համար մեր հայրերն արել են այդ բանը մենք որպես հայեր կարող ենք պարծենալ մեր հայրը հանուն հայրենիքի եւ հանուն հավատքի հազարներով հազարներով դո ինչու հազարներով միլիոններով կյանքերն են դրել վասն հավատի եւ վասն հայրենաց մենք ժառանգներն ենք մեր բարեպաշտ նախնիների ինչու մենք պիտի չնմանվենք մեր բարեպաշտ նախնիների ինչու Քրիստոնյաներից շատերն ուղղակի չգիտեն թե ինչու են հավատում։ Դրա համար էլ չեն ապրում այնպես, ինչպես իրենց հավատքը սովորեցնում է իրենց։ Ինչպես դու կարող ես իմանալ ճշմարտությունը, եթե չես կարծում։ Եթե Ռոմացի թուղթը լավ ուսումնասիրեք, այնտեղ մի հրաշալի հատված կա։ Ինչպես պիտի հավատամ, եթե չլսեմ։ Ինչպես պիտի լսեմ, եթե չքարոզեմ։ Ինչպես պիտի քարոզեն, եթե չու ուղարկված չլինեն, որովհետև հավատքը լսելուց է եւ լսելն Աստծո խոսքից։ Ամեն օր դուք առնչվելով այս գրքին շինում եք ձեր ներսի մարդուն։ Ամեն օր կարծում եք մի անգամից կերտվում ա մարդը։ Դու ես կշրին, ես բոյին, չգիտեմ, Ես իմաստությանը մի օրում ես եկել, թե օր-օրի հետևից աղյուս-աղյուսի վրա դրվելը, սկսած քո ծնողներից, քո ուսուցիչներից, մանկապարտեզի դաստիարակներից, համալսարանի պրոֆեսորներից, ամեն մեկ ինչ որ բան տրել է եւ կերտել է քեզ։ Հոգևոր մարդը կերտվում է սուրբ խոսքով եւ Աստծո հոգու միջոցով։ Առանց սուրբ գրքի Քրիստոնյա լինել անհնար է։ Որքան էլ փորձենք, չենք կարող ձևացնել։ Ես այսօր ուզում եմ մի փոքր ներկայացնեմ իմ պատկերացումը քրիստոնեության մասին։ Բոլոր լուրջ մտածող քրիստոնյաները ժամանակ առ ժամանակ անդրադարձել են։ Անցած դարում ապրելա մի մեծ աստվածաբան եւ իմաստուն եւ պրոֆեսոր
Clive Lewis-ին շատերդ կարդացած կլինեք։ Ինքը մի գիրք ունի, փոքրիկ գիրք։ Չեմ կարծում հայերենով գտնվի, որովհետև հայերը կարողացել են Մարքսի Կապիտալը թարգմանել, Էնգելսի Գործերը թարգմանել, Լենինի Հատորները թարգմանել, բայց ոչ Clive Lewis-ի պրոստը քրիստիանство գիրքը թարգմանել։ Բացեք, կարդացեք, խորհուրդ եմ տալիս, շատ ծանր է կարդացում։ Ամեն մի նախադասության վրա պետք է մտածես, ինչ ասում։ Հասկանում ես, որ դու հանդիպել ես մի մեծ ուղեղի, եւ քո ուղեղը նրա ուղեղի համեմատությամբ փոքր է, եւ պետք է ճիք անես, լարվես, որ հասկանաս։ Բայց կարդացեք, քրիստոնեական հիմքերն ամրացնում այդ մեծ իմաստունը, մեծ խելքի Տերը, որովհետեւ այն ժամանակ արդեն ինքը 63 թվականին կարծեմ մահացել է, մոտավորապես։ Պատկերացրեք, այն ժամանակ հասկացել է, որ քրիստոնեական հիմքերը սասանվում է գնալով։ Պետք է ամրացնել, ամեն մի քրիստոնյա պետք է լինի քրիստոնեական հավատքի ջատագով։ Դու չես կարող պասիվ քրիստոնյա լինել։ Օ, ես գնում եմ եկեղեցի, մեր եկեղեցին այնքան լավ է։ Գիտեք, հիմա էլ մի մոլորություն կա։ Մեր եկեղեցին ամենալավ եկեղեցին է։ Գիտեք, իմ կարծիքով հատկապես լավ եկեղեցիներն այդպիսի ռեկլամ չեն անում։ Նրանք, ովքեր ուզում են կայանան։ Հիմա այստեղ ես կարծում եմ, եւ եթերակ գնում, եւ չգիտեմ YouTube-ը, չգիտեմ ուրիշ բաներ կան, պետք չի, որ մեկն ասի, լավ է թե ոչ, մարդը երբ որ գալիս է, ուրեմն լավ է, որ գալիս է։ Ամեն։ Այո, օրհնված եղեք, լավ տեղում եք։ Բայց ասեմ քեզ, լավ տեղից էլ հնարավոր է վատ մարդիկ դժոխք գնան։ Վատ տեղից էլ հնարավոր է լավ մարդիկ երկինք գնան։ Ընդունենք սա որպես իրականություն։ Մտածի քո դիրքը Աստծո առաջ, քրիստոնյա վայել պահել, քո կյանքը քրիստոնյա վայել ապրել։ Ամեն մի քրիստոնյա պետք է լինի ջատագով։ Հիմա, ինչ է քրիստոնյությունը։ Քրիստոնյական հավատքը դա ամբողջական պատկերացում է այս աշխարհակարգի մասին եւ մարդու տեղի մասին այս աշխարհակարգի մեջ։ Ինչու է արևը ամենուր առավոտյան ծագում, երեկոյան մայր մտնում, ինչու է ամռանից հետո գալիս աշուն, աշունից հետո ձմեռ, որտեղ սկսվեց, ինչպես սկսվեց։ Քրիստոնյությունը պատկերացում է այս աշխարհակարգի բոլոր բնագավառերի մասին։ Այս գիրքը խոսում է ամեն ինչի մասին, ամեն ինչի մասին։ Առանց սրա դու չես կարող կյանքը պատկերացնել։ Եվ քրիստոնյությունը ուսմունքներ ունի եւ հիմնակարեր։ Այս ուսմունքները մեզ սովորեցնում են, թե ինչու պիտի մենք հավատանք Աստծուն։ Եվ ինչու են սրանք կարևոր, որ մենք պիտի հավատանք։ Այս ուսմունքներից իմանում ենք, որ քրիստոնյությունը զոհաբեր կյանք ապրել է, ուրիշի համար ապրել։ Քրիստոնյությունը միայն գեղեցիկ դավանություններ չեն։ Քրիստոնյությունը հոգատարություն է բոլոր մարդկանց նկատմամբ։ Որտեղից գիտենք։ Այստեղից մեր փրկիչս տվեց օրինակը։ Առաքյալները գրեցին, հաստատեցին այդ օրինակը։ Եվ այսօր էլ բոլոր անկեղծ քրիստոնյաները այս հիմքերից կարճած, որովհետև սա խարիսխ է, եթե այս խարիսխը վերցվի, մենք առանց խարիսխի նավակների նման ծովի ալիքների վրա տակը տարու բերվենք մինչև վերջնական կործանվելը։ Այս խարիսխից ամուր կարճեք, անհնար է, որ գիրքը կամ գրքերը եղծանվի կամ քանդվի կամ փոխվի, ամենը պիտի կատարվի։ Քրիստոնյական եկեղեցին հաստատել է Քրիստոս եւ նրան տվել է ուսմունք, որ այդ ուսմունքով ապրի։ Եվ այդ քրիստոնյական եկեղեցին եւ այն ուսմունքը, որ տվել է Քրիստոս, եղել են կենսունակ դարերի ընթացքում պահպանել բարին,
լույսը, փոխել մարդկանց կյանքեր եւ փոխել մշակույթներ։ Ես նաեւ ուսումնասիրում եմ քրիստոնեական ազդեցությունը սկսած առաջի դարից ռոմական կայսրությունից։ Ես այնքան նյութերի եմ հանդիպում, թե ինչպես եղավ, ես անգամ պատգամ եմ փոխանցել մեր մոտ, թե ինչպես քրիստոնյաները հաղթեցին Հռոմին այդ անպարտելի կայսրությանը։ Քրիստոնյաները առանց մի զենքի, խոնարհության, քրիստոնյական ուսմունքով ուղղակի տակնու վրա արեցին։ Ես միտեղ հանդիպեցի, որ կայսրերից մեկը նամակը գրում ինչ որ մի ռոմական կայսրության պրովինցիայի, ծայրամասի, եւ պատվերը լինում է հետեւյալը. դուք ավելի լավ հիվանդանոցներ շինել, քան այդ քրիստոնյաները։ դուք ավելի հոգատար եղեք մարդկանց նկատմամբ, քան այդ քրիստոնյաները։ փողի մասին, ծախսերի մասին մի անհանգստացեք, որպեսզի մարդիկ իմանան, դուք ավելի լավ եք, քան նրանք, բայց միգուցե կարող էին ավելի լավ հիվանդանոց շինել, կամ ավելի շատ սոցիալական նպաստներ տային, բայց կարող էին արդյոք այն սերը եւ այս զոհաբերությունը դնել մարդու մեջ, որ քրիստոնյական հավատքն ա դնում։ Իհարկե չէին կարող, դրա համար քրիստոնյաները հաղթեցին։ Հավատքը մեզ հասավ այդ զոհաբեր սիրո պատճառով։ Ուրիշ կերպ մենք չենք կարող այսօր լինել քրիստոնյա։ Ինչ ենք թողելու մեր սերունդներին։ Ես որպես մարդ, որ ապրել եմ 20-րդ դարի երկրորդ կեսում եւ 21-րդ դարից էլ տեսնում եք արդեն 19 տարի, 21-րդ դարից ապրել եմ, ինչ եմ թողում։ Դու ինչ պիտի թողես։ Թե մեզանից հետո թե քուչ ջրհեղեղ, ես դրա այդ համաձայն չեմ։ Ես ուզում եմ ինձանից հետո թողեմ կամ տեսնեմ ինձանից ավելի զորավոր սերունդ։ Եվ Փառք Աստծո այն սերունդի համար, որ կա, Փառք Աստծո կյանքի խոսք եկեղեցու համար, Փառք Աստծո Հայաստանի բոլոր եկեղեցիների համար, որոնք ճշմարտության ջատագովներ են, իսկական քրիստոնյության կրողներ, ուրիշի համար ապրողներ, կյանք ուրիշի համար դնելու պատրաստ մարդիկ։ Ես ուզում եմ մեր հավատքի մի քանի կարևոր սկզբունքների մասին խոսել։ Մեր հավատքը սկսվում է այն պնդումից, այն հիմնակարից, այն պաստուլատից, որ կա Աստված։ Այդքան պարզ, այո, կա Աստված։ Աստված կա, ժողովուրդ։ Կա Աստված։ Մեր Աստվածը կենդանի է։ Շատ հասարակ բան ես ասում։ Հենց այս հասարակից է սկսվում մեր ամբողջ կամ ողբերգությունը կամ դյութազներգությունը, հենց այստեղից է սկսվում։ Ընդունում ես Աստծո գոյությունը որպես ամեն գոյության սկիզբ ու պատճառ, ամեն ինչի իմաստ եւ բովանդակություն, մեծատար է, 7-րդ է եւ էություն։ Սա շատ է կարևոր։ Վստահ եղեք, ամեն ձեր թեկու սխալ արարքի պահին, եթե դուք այդ պահին հենց այս միտքը կա ձեր ուղեղում եւ հիշեք, դուք եթե ձեռքներդ անգամ տարել եք սխալ բանի, անմիջապես հետ կքաշեք, կա Աստված։ Աստված ամեն բան տեսնում է։ Ես նրա առաջ պատասխան պիտի տամ։ Ամեն Փառք Տիրոջ այսօրվա համար, քեզ համար, երբ ժամանակը ստանուլ եմ, տալու արագացնեմ, օրդնյալ լինի Աստված, կա Աստված, Աստված գոյություն ունի, Աստվածի ամեն գոյության պատճառը, Եբրայեցին 11:6-ում գրված է, առանց հավատքի անհնար է հաճեցնել Աստծուն, որովհետև Աստծուն մոտեցողը պիտի հավատա, որ նա կա եւ վարձահատույց է լինում բոլոր իրեն խնդրողներին։ Ամեն։ Մեր հավատքը սկսվում է Աստծուն գնալուց եւ հավատալուց, որ Աստված կա, Աստված գոյություն ունի,
Օրը 1 միլիոն անգամ կրկնեք Աստված կա, Աստված կա, Աստված կա։ Լավագույն աղոթքը դա։ Քան թե տեր ոտս բժշկի, քան թե ականջս բժշկի։ Ես դրան դեմ չեմ, հասկացեք ինչ եմ ասում։ Կա Աստված, Աստված կա, Աստված կա։ Դուք լավ ժամանակներում եք հայտնվել։ Մեր ժամանակներում պատմեմ մի մեծագույն վկայության օրինակ։ Մի քանի հոգի իրար հետ խոսում են, դա կարծեմ Չարենցավան քաղաքում է լինում։ Եվ ասում են, գիտեք, անունը չտամ, այսինքն ասում է, որ Աստված կա, հլա եկեք իրան կանչենք, թող գա ասի, իսկապես Աստված կա։ Հավաքվում են մի մեծ խումբ և կանչում են այդ մարդուն։ Այդ մարդն էլ ընդամենը գիտի, կոմունիստական այդ վակումից հետո, գիտի, որ չէ, Լենինը չի ճիշտ, Քրիստոսն է ճիշտ։ Այդ մարդը գիտի, որ կա Աստված, կանչում են այդ մարդուն, հավաքված լուրջ մարդիկ, արի աղբեր, լսել ենք, որ դու ասել ես, թե Աստված կա, դա ճիշտ է, ասում է, եթե աղբերն էր, իսկապես Աստված կա, նայում են իրար երես, իսկապես, եթե Աստված կա, ինչ անենք, եկեք իրան հավատանք, և մարդիկ ծնկի են գալիս, ու սկսում են աղոթել, ոմանք լեզուներով են մկրտվում, և ոմանք դառնում են եկեղեցու անդամ, և հաստատվում է եկեղեցի, ով հաստատեց եկեղեցի, ոչ Էնշտայնից օրինակ բերեցին, ոչ Գալիլեո Գալիլեից, ես չգիտեմ ումից, մենք երբեմն այնքան բան ենք խառնում իրար, Աստված կա, կա Աստված, դու իրան պատասխան պիտի տաս, Աստված կա, որտեղից գիտես, իմ կյանքը փոխեց, ես վատն էի, իմ կյանքը փոխեց, եթե ինքը ձեզ չի փոխել, ուրեմն դուք դեռ փրկված չեք, ձգտեք փրկվել, իսկ երբ որ փրկվեք ու ինքը ձեր կյանքը փոխի, գնացեք մարդուն գտեք ամենամեծ վկայությունը, ես վատն էի, հիմա փոխվել եմ, սրանից լավ վկայություն չկա, քո խոսքերը մարդիկ, լսեք, մարդիկ իրար կարողանում են, այնքան լավ ենք մենք տեսնում, թե ով դիմակով խոսեց, ով ինչ խոսեց, չգիտեմ ինչու ես մեր օրերում բոլորը իրանց ուզում են ներկասնեն ավելի լավը, քան որ իրանք կան, ավելի սիրունը, քան որ իրանք կան, չգիտեմ, դրան չանդրադառնանք, տենց այդ խնդիր կունենամ, դեմ չեմ, մենք իրար ճշմարտություն պիտի ասենք, ես քեզ ուզում եմ ասեմ ճշմարտություն, նրանով է ամեն բան, նրա համար է ամեն բան, ամեն երևացողները, չերևացողները, բոլորը նրանով ստեղծվեցին, նրա խոսքով հաստատ մնում են և կմնան այնքան ժամանակ, քանի դեռ կա։ Պողոսը Աթենքում քարոզում էր աթենացիներին ասելով, Աստված նույն արյունից ստեղծեց մարդկանց բոլոր ազգերին, որ երկրի վրա բնակվեն, նախապես որոշեց նրանց երկրի սահմանները և նրանց ապրելու ժամանակները, նա ինքը հեռու չի մեր ամեն մեկից, որովհետև մենք նրանով ենք ապրում և շարժվում և գոյություն ունենք, ամեն, ես որ կամ, նրանով կամ, ես որ կամ, նրանից կամ, ես որ կամ, նրա համար կամ, նրան լինի փառք, հավիտյանս, հավիտենից, ամեն, քանի որ ժամանակս ավարտում արագացնեմ մի քանի բաներ, արագացեմ ու վերջացնեմ։ Երկրորդ պնդումը, երկրորդ հիմնակարը, գլխավորն ասեցի, գլխավորը, ամենագլխավորը, ամենագլխավոր անկյունակարը, Աստված կա, Աստված կա, երկրորդը, Աստված խոսում է, Աստված խոսում է, եթե Աստված քեզ հետ խոսացած չլիներ, դու այստեղ չէիր կարող լինել, եթե Աստված ինձ հետ խոսացած չլիներ, ես այստեղ չէի կարող լինել, եթե Աստված ինձ հետ խոսացած չլիներ, ես չէի իմանա, որ ես փրկված եմ, դու էլ չէիր իմանա, ինչպես Աստված խոսում, ան եղծանելի գրքի միջոցով, ամեն, Աստված լիքը ուրիշ կերպելեր ունի, բնության միջոցով, չգիտեմ, հազար կերպ ունի Աստված խոսելու, բայց հիմնականում Աստված խոսում է այն խոսքի միջոցով, որ չի եղծվում, չի քանդվում, չի ավիրվում, երրորդը, կամ հերթականն ասեմ, որովհետև որ ասում ենք առաջ, երկրորդ, երրորդ թվում է, թե առաջինը կարևոր է երկրորդին, չէ, հերթականն ասեմ, հերթականը,
որ աստծո խոսքը ճշմարտություն է։ Աստծո խոսքը ճշմարտություն է։ Եվ սա այն կրվանն է, այն կրվախնձորն է, այն կարևոր ճշմարտությունն է, որից սկսվում ամեն բան։ Եվ ես ձեզ ասեմ, եթե դուք ուսումնասիրում եք կրոններ եւ այլը, իսկ ես գոնե իմ ծառայության բերումով պետք է ուսումնասիրեմ քաղաքակրթությունների եւ մշակույթների ու կրոնների բախում հենց այստեղից է սկսում, որովհետեւ այսինչ այնինչ անունները չտամ, կրոնների ներկայացուցիչները քրիստոնեական կրոնի ներկայացուցին ուղղակի հարցնում են. Իսկ ով է քեզ ասել, որ քո սուրբ գիրքը ամենաճիշտն է։ Ով է քեզ ասել, որ քո Աստծո խոսքը ամենաճիշտն է։ Ով է քեզ ասել, որ քո Աստված ամենաճիշտն է։ Ով է քեզ ասել եւ այսպես շարունակ։ Այսինքն, մեր օրերում ամենաահագնացող եւ վտանգավոր հարցակումը քրիստոնեության վրա ճշմարտության վրա հարցակումն է։ Ճշմարտությունը փոխի եւ ամեն ինչ կփոխվի։ Ժամանակին Անդրեյ Սախարովն ասել է, մինչեւ երբ որ հասկացել է այս ճշմարտությունը, գրել է ինքը, մինչեւ այսօր ես մտածում էի, որ ամենազորավոր զենքերը դրանք ատոմային, ջրացնային եւ մնացած տեսակի ռումբներն են, բայց այսօր ես վստահաբար ասում եմ, ամենամեծ զորություն ունեցող զենքը դա ճշմարտությունն է։ Ժողովուրդ, այսօր ճշմարտության դեֆիցիտ կա, մեծ դեֆիցիտ։ Մի բան ասեմ, գիտեմ, ես իմ համար դժվարություն եմ սարքում, բայց խնդրեմ, լուրջ ընդունի ինչ եմ ասում։ Միգուցե չփորձարկես, որովհետև հետո գլխացավիտ համար ինձ ես մեղադրելու։ Գնա տուն, սիրելի քույրիկ, ամուսնուդ ասա ճշմարտությունը, ողջ ճշմարտությունը, եւ դու մեծ գլխացավ կունենաս, ամենաքիչը։ Սիրելի ամուսին, գնա քո տուն, ասեմ, ուրա կորել ճշմարտությունը։ Լավ, եթե դրսում կորելը հասկացանք, որ ճշմարտությունը եկեղեցում են կորցնում, սա արդեն անտանելի է։ Թագավորներից մեկի ժամանակ, Եզեկիայի ժամանակ էր կարծեմ, որ տաճարը լքված էր, այլ պաշտամունք չէր լինում, Եզեկիան եկավ, պատանի 16 տարեկան էր, մոռացել եմ, էական չի, եւ սկսեց տաճարը վերականգնել, եւ գիտեք տաճարում ինչ գտան։ Զիբիլների մեջ գտան օրենքի գիրքը, ճշմարտությունը, որ թաքցրած էր։ Գիտեք, այս գիրքը ամբողջությամբ կազմից կազմ պիտի քարոզվի։ Ինչ են քարոզում, օրինակ ինչ են քարոզում։ Ես մի եկեղեցում, երբ կներեք, ես շատ եմ ընթարցակում, մի եկեղեցում, երբ որ ես հրավիրված էի պատգամ տալու, ինձանից առաջ մի երիտասարդ աղջիկ, որ կարծեմ, չգիտեմ, դրսից էր եկել, հայ էր, բայց դրսում ապրող, ինձանից առաջ զոհաբերության խոսք խոսեց եւ վերցրեց Ֆիլիպեցիների թղթի հանրահայտ այդ համարը, որ իմ Աստվածը լրացնի ձեր ամեն կարիքները ու շեշտ հետևյալներ, որ դու հավատացյալ ես, պետքա բոլոր կարիքները լրացված լինի, ես լինի, այն լինի, դու պետքա լիք ունենաս, դրանից հետո ես պիտի քարոզեի, կամ պիտի չքարոզեի, կամ պիտի շարունակեի մի քանի ճշմարտություն ասել, նոր քարոզել։ Ես էլ վերցրեցի դրանից առաջ, մի քանի համար առաջ, սկսեցի կարդալ։ Պողոսը գրում է Ֆիլիպեցիներին, Ես իմ ամբողջ ծառայության ընթացքում ձեզանից բացի ուրիշ ոչ մեկը իմ կարիքները չի հոգացել։ Դուք ձեր սուղ հնարավորություններից տվեցիք, ես կարողացա ծառայել, ուրիշներին չծանրաբեռնեցի։ Եվ քանի որ դուք ամեն ժամանակ իմ կարիքներին հաղորդ եղաք, ես աղոթում եմ, որ Աստված ձեզ իր հարստության չափով առատացնի։ Հիմա նա ուսա իրար հետ կապ ունի, ճշմարտությունը եկեղեցում պիտի չկորի։ Բարեկամներ, թույլ տվեք ավագի իրավունքով, տարիքով, ուրիշ բան նկատի չունեմ, ուզում եմ անխոցելի լինեմ, ճշմարտությունը գնեք ու մի վաճառեք։
Ճշմարտությունից թանկ բան չկա։ Աստծո խոսքը ճշմարտություն է։ Հաջորդները առաջ ասելով վերջացնեմ։ Չորրորդ ճշմարտությունն այն է, որ մարդը կարող է ճանաչել այդ ճշմարտությունը։ Դու կարող ես ճանաչել այդ ճշմարտությունը։ Ուսումնասիրի, քննեցեք գրքերը։ Եթե նրանք իմ մասին չասեն, նրանք արշալույս չունեն, ասեց Հիսուսը։ Քննեցեք գրքերը, որ ճանաչեք ճշմարտությունը։ Հաջորդը։ Եկեղեցին սյուն է եւ ճշմարտության հաստատություն։ Ամեն։ Սիրեք եկեղեցին։ Սիրեք եկեղեցին։ Եկեղեցին Աստծո տունն է։ Քո կողքը նստած Աստծո զավակն է։ Պատիվ համարի նրա կողքը նստել եւ գնահատի նրան, սիրի նրան, ծառայի նրան։ Պատվի այն մարդկանց, որոնք ցես համար ծառայում են եւ այս ամեն ինչ որ տեսնում եք կա։ Փառք Աստծո, բարեբախտաբար այս շենքը հիմնադրելու օրը ես կանգնած եմ եղել ձեր հովի կողքին, միասին աղոթել ենք, որ գործը սկսվի։ Եվ ես գիտեմ ինչպիսի դժվարությամբ այս ամենը ստեղծվել։ Գնահատեք Աստծո ծառաներին, որոնք Աստծո տան մեջ են։ Գնահատեք, պատվեք նրանց։ Ես չեմ ասում պաշտեք նրանց, ես ասում եմ պատվեք նրանց։ Ամեն։ Սուրբ արժեքներ կա, որոնք մենք պետք է գնահատենք։ Այնուհետև որտեղ շեղվեց, Աստված բարիեր ստեղծել մարդուն, ես խոսում եմ մեղանչելու մասին, մարդը մեղանչեց, ընկավ, հետո դրանից հետո Աստված իր ներխուժումը, իր դեսանտն իջացրեց, Քրիստոսի ծնունդով երկիր, որ խավարի մեջ նստած ժողովուրդը լույս տեսնի, եւ այս լույսը մենք տեսել ենք Հիսուս Քրիստոսի մեջ, Հիսուս Քրիստոսն է աշխարհի լույսը, խավարի մեջ լույս ծագեց, եւ մենք տեսանք այդ լույսը. Հետո Քրիստոսի խաչը, Քրիստոսի հարությունը, Քրիստոսի համբարձվելը, Սուրբ Հոգու հեղվելը, Սուրբ Երրորդության մասին, օ՜, Տեր իմ Աստված, այստեղ ես մի քանի օր առաջ իմ տղաներից մեկն ասա, պապ, ես ուզում եմ դու մի հատ քարոզ պատրաստես Սուրբ Երրորդության մասին։ Ասեցի, շատ լավ, իսկապես ես լուրջ պետքա պատրաստեմ, ոչ թե սովորաբար ինչ որ մի բան։ Ձեզ եթե մեկը կանգնացնի փողոցում, մի պատասխանեք, կանգնացնի փողոցում, դու ասի, դուք հավատում եք Երրորդությանը։ Ձեր պատասխանը ես վստահ եմ, որ լինելու է այո։ Կասի բացատրես մի հատ հասկանամ։ Կբացատրես։ Կդժվարանամ հավատալ, որ կբացատրես ամբողջապես։ Կպնդեք, ես հավատում եմ, Հայր, Որդի, Սուրբ Հոգի։ Բացատրի, դա ոնց է տեղի ունենում, դա ի՞նչ է։ Իհարկե, մինչև վերջ ոչ ոք չի կարող բացատրի, որովհետև դա մեծ խորհուրդ է։ Բայց բաներ կա, որ կարող ենք բացատրել։ Ես չեմ հիշում, ես մեր եկեղեցում երրորդության մասին վերջը երբ եմ քարոզել։ Դրա համար երևի բացը թողած նկատեց տղաներից մեկն, ասա, պապ, մի քարոզ պատրաստի։ Եվ ես պատրաստում եմ։ Հիմնավոր Աստվածաշնչյան տեսակետ։ Ոչ թե ես հավատում եմ ու վերջ։ Դե ասես մենք գյուղում կարող ենք, գյուղի կենտրոնում, որ հավաքում են տղերքը, ասեցի ու վերջ։ Բայց որ գիտականորեն ապացուցես, որ մարդը հասկանա, թե ինչ ես ասում, մի քիչ դժվար կլինի։ Պետք է սրան անդրադառնանք։ Այսինքն եկեղեցու միսիան, մարդու միսիան եկեղեցում, եւ այստեղից տարբեր բաներ։ Լավ, վերջացնեմ։ Ուզում եմ ասել, իմ սիրելի քույրեր, եղբայրներ, արժեքներ կա, որ մենք երբեք պիտի չթողենք։ Հինասյուներ կա, որոնք պիտի պինդ պահենք եւ դրանց վրա կառուցենք։ Օրինակ Հիսուսն ասում էր Սուրբ Պանը շների առաջ չգցեք։ Ինչն է մեզ համար Սուրբ։ Սուրբ Պանը շների առաջ չգցեք։ Դուք սրբություններ ունեք։ Գիտեք, շներին Սուրբ Պանը պետք չի։ Շներին պետք է, որ դուք ազատվեք այդ Սուրբ Պանից։ Քանի դեռ այդ Սուրբ Պանը դուք ունեք, շունը չի կարող ձեզ հոշոտի եւ ոչ էլ խոզը։ Երբ որ ստիպեց ձեզ, կամ համոզեց, կամ վախացրեց, այդ Սուրբ Պանը շների առաջ գցեցի։ Դու արդեն խոցելի ես, եւ շների համար, եւ խոզերի համար։ Թե չէ շան ինչին ա պետք Սուրբ Պանը, հասկանում եք։ Հիսուսն ասում էր Սուրբ Պանը շների առաջ չգցեք։ Հիմա մի քանի մեր սրբությունների մասին խոսեմ։ Աստու եկեղեցին մեզ համար Սուրբ է։ Եթե համաձայնես, ասա ամեն։ Մեր ընտանիքները մեր համար Սուրբ են։ Մեր ընտանյական արժեքները մեզ համար Սուրբ են։ Մեր հավատքի սկզբունքները մեզ համար Սուրբ են։ Եղբայրությունը Սուրբ է մեզ համար։ Աստուն ծառայելը եւ Աստու անունը դավանելը Սուրբ է մեզ համար։ Աղոթքը, երկրպագությունը Սուրբ է մեզ համար։
տասանորդ տալը սուրբ է մեզ համար։ Սուրբ կյանք ապրելը սուրբ է մեզ համար։ Սուրբ եղեք, որովհետև ես սուրբ եմ, ասում էր Տերը։ Ունայնություններից ազատ կյանք ապրելը սուրբ է մեզ համար։ Ժամանակ չմերցնենք, ժամանակ չվատնենք։ Գլխավորը կարևորից տարբերելը սուրբ է մեզ համար։ Ունայնությունների իշխանությունից ազատվելը սուրբ է մեզ համար։ Ժամանակը հարգելը, ժամանակի մեջ կարևորն անելը սուրբ է մեզ համար։ Եվ վերջապես, անպայմանական աստվածապաշտությունը և անխտիր ծառայությունը սուրբ է մեզ համար։ Սրա համար ենք մենք եկեղեցի, սրա համար ենք մենք հավաքվում, սա ենք սովորեցնում, որովհետև անհնար է, որ գիրքը եղծվի։ Իսկ ես ինչ որ խոսում եմ, գրքից հանած ինչ որ մի հատվածը, ուղղակի տեղը չեմ ասում։ Ուրեմն իմացեք, վերջացնեմ, ես ներող եղեք, ներող եղեք, ես հաջորդ գալու ժամանակն եմ օգտագործում, հաջորդ գալուց մի քանի րոպե օգտագործում եմ պարքով, կարելի է, չէ՞, թույլ տալիս եք ժողովուրդ։ Այն ընտանիքը, որի մասին իմ եղբայրը ակնարկեց, ես չեմ կարող այդ ընտանիքի մասին առանց ասելու այստեղից իջնեմ։ Ինչպես արդեն երեք եղողները հասկացան, որ շատ բաներ, որ երեք ասել եմ, այսօր չեմ հասցնում ասել, ներող եղեք, ոչինչ։ Մի ընտանիքի մասին, որտեղ ծնվել և դասիրակվել են Չարլզ Վեսլին և Ջոն Վեսլին։ Ուրեմն Չարլզ Վեսլին 500 քրիստոնյական երկերի հեղինակ ու երկերի ու հիմների, 5000, դուք պատկերացնում եք, և այդ հիմներից շատերը մինչև այսօր երգվում են։ Ջոն Վեսլին մեթոդական եկեղեցու հիմնադիրն է եղել և ամբողջ աշխարհում սկսել է սրբության շարժումը։ Ջոնը 40,000 քարոզ է քարոզել, ամենաշատը պատմության ընթացքում։ 82 տարեկանում նրա բժիշկը նրան արգելում է շաբաթական 14 պատգամից ավելի քարոզել։ Դուք լսում եք ինչ եմ կարդում, շատ արագ եմ կարդում, բայց սրանք, երբ որ ես առաջի անգամ սրանք կարդացի, իմ ամբողջ էությունը տակնու վրա արեց։ Շաբաթը 1-2 քարոզենք, քարոզում, հետո ոխ, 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 ես ինչ արեցինք։ 82 տարեկանում բժիշկն ասում է, օրը 2 պատգամից ավել չքարոզես, շաբաթական 14 պատգամ, թե չէ կմեռնես։ Իսկ 86 տարեկանում ինքն իր օրագրում գրում է, մարմինս արդեն ծուլացել է և ձգտում է մնալ անկողնում առավոտյան ժամը 4:30-ից հետո էլ։ Վայ, ամոթ, ամոթ, ամոթ։ Ինչու հնարավոր եղավ մի ընտանիքում 2 այսպիսի քրիստոնյական հսկաներ մեծանային։ Որովհետև այդ մարդու, մարդկանց, այդ ընտանիքի ծնողները սուրբ աստվածապաշտ մարդիկ էին, հատկապես մայրը, Սուզաննա Վեսլին։ Ինքը, ծափահարության ժամանակներն էլ հանեք, Սուզաննայի մասին կարդացել ենք, ես շատ տեղեր եմ կարդացել, որովհետև շատերն են անդրադարձել այդ ընտանիքի պատմությանը, որ 19 երեխա ուներ, բայց օրվա մեջ ժամանակ էր գտնում, դե այն ժամանակ մի քանի շորեր իրար վրա հագնում էին, այդ շորերից մեկը գցում էր գլխի վրա ու աղոթում էր, և երեխաները գիտեին, դուք այդպես չանեք ես, որովհետև մի օր պատանի Ջոնը մոտենում է մայրիկին ու ասում է, մայրիկ, ինչ է մեղքը, եթե քո երեխան մոտենա քեզ ու հարցնի, մայրիկ, ինչ է մեղքը, կամ հայրիկ, ինչ է մեղքը, կամ պապիկ, ինչ է մեղքը, միջալուց երեկ երեկոյան իմ թորներից մեկը մոտեցավ, ասավ,
Պապ, ինձ օգնի մի հատ քարոզ գրեմ։ Ասի ինչա պատա այդ տղա ջան, 11 տարեկան է։ Ասա պատանյականի առաջնորդը պատվիրել է, որ հանձնարարել է, որ ես պետքա քարոզ պատրաստեմ։ Կօգնես։ Ասի իհարկե։ Վերջ։ Կարծում եմ լավ քարոզ կլինի։ Կարծում եմ։ Կամ էլ եթե պապիկի նման քարոզի կարող է լավ չլինի։ Ձեզ մեկը հարցնի փողոցում։ Այդքան ասում եք մեղք, մեղք, օրինակ ես ինչ չեմ արել, ես չեմ արել, ես չեմ արել, ես չեմ արել։ Ինչ ես ասելու։ Մտածի, մի պատասխանի։ Էլիոթից կախված հարցերը։ Բայց տեսեք այս աստվածապաշտ կինը ինչ է պատասխանում։ Եվ մայրը պատասխանում է Ջոնին պատանին։ Այնինչ մթագնում է առողջ դատողությունը, այնինչ թուլացնում է կապն Աստծո հետ, այնինչ պակասեցնում է ձգտումը հոգևոր բաների նկատմամբ, այնինչ մեծացնում է մարմնավորի հեղինակությունը ու արժեքը հոգևորների նկատմամբ, դա մեղք է։ Մենք պիտի սահմանենք մեզ համար մեր ճանապարհի ուղղությունը, թե ուր պիտի գնանք, ուր պիտի չգնանք։ Մենք պիտի որոշենք ով է Աստված մեզ համար եւ ով ենք մենք Աստծո համար։ Նա մեզ համար Աստված է եւ մենք իր ծառաները եւ վերջ։ Ինչ չափորիշներով պիտի ապրենք, ինչ հիմքեր պիտի հաստատենք, ինչ հավատքի անկյունաքարեր պիտի պաշտպանենք։ Պիտի որոշենք, թե ուր ենք գնալու եւ ուր չենք գնալու, ինչ ենք խոսելու եւ ինչ չենք խոսելու, ինչով ենք ուրախանալու եւ ինչով չենք ուրախանալու։ Մնացածը հաջորդ անգամ։ Կանգնենք աղոթքին։ Փառք Տիրոջը։ Գիտեք ինչու արագ վերջացրեցի։ Մեր մոտ էլ այս գործիքներից կա, հենց որ նվագում են, ասում են արդեն մարշը նվագի։ Հայր, Հիսուսի անունով, խոնարհ սրտով քո առաջ կանգնած ենք, պահի քո եկեղեցի, պահի ամեն հարցակումներից։ Տեր, դու ես ճշմարտությունը, եւ թող մարդիկ ճանաչեն քեզ, եւ ապահով կլինի եկեղեցին, ապահով կլինի ամեն անհատ։ Տուր, որ քո հետևից կանք, որ կյանքի լույսը ընդունենք եւ խավարի մեջ չմնանք, որպեսզի երկնքի Աստուն լինի փառք, երկրի վրա լինի խաղաղություն, եւ մարդկանց մեջ լինի բարեհաճություն, Հիսուսի անունով, ամեն։